Բարի երեկո։ Սահմանային նախորդ լարվածությունից հետո, իսկ դա հուլիսի վերջին օգոստոսի սկզբներին էր, այս անգամ կայծակնային արագությամբ տարածվեց լուրը ադրբեջանական նոր սադրանքի մասին։ Այն կարծես պայթող ռումբի էֆեկտ ունեցավ Հայաստանում եւ միջազգային հանրության շրջանում։ Սադրանքը աննախադեպ էր եւ ադրբեջանական կողմը ըստ այդ հաղորդագրության խոցել էր հայկական ռազմական ուղղաթիռը, որը ուսումնավարժական թռիչքեր իրականացնում։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի տնօրեն Ստեփան Սաֆարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչի մասին է խոսում Ադրբեջանի այս պահվածքը, Ադրբեջանի այս գործելա ոճը։ Ինչ է ուզում ասել կամ ուղղակի ինչ է ասում Ադրբեջանը սրանով։ Պատերազմ է ուզում։ Ես կարծում եմ օգոստոսյան, ավելի ստույգ հուլիսի վերջ օգոստոսի սկզբյան այդ լարվածությունից հետո չափազանց կարևոր էր հետևել, թե ուր է գնում այսպես կոչված զարգացման կորը։ Ինքս առիթ ունեցել եմ մի շարք առիթներով, մի շարք անգամներ, թե գրավոր, թե բանավոր ասելու, որ Ադրբեջանի համար օգոստոսյան այդ լարվածությունը ավարտը չէր եւ միամտություն պետք է լիներ սպասել, որ ամեն ինչ ավարտվել է կամ Սոչիի հանդիպումը նախագահական երաչափ ձևաչափով լուծել է։ Եվ նաև, ինչպես իմ հոդվածներից մեկում եմ նշել, այն ընդամենը տեղափոխել է ռիսկերը եւ անորոշությունները դեպի ապագա։ Միայն Սոչին էր, Սոչի, Նյուպորտ, Փարիզ։ Այո։ Հիմա վերադառնանք այս միջադեպին։ Ընդհանուր առմամբ նկատելի էր, որ Ադրբեջանում շարունակվում է այն գործելավոճը, այն քաղաքականությունը ներքին եւ արտաքին քաղաքականության առումով, ինչ մենք նկատել էինք հունիս ամսվա ընթացքում։ Այսինքն բացառապես կրկնություններ էին։ Ավելին, մենք կարող էինք եզրակացություն անել, թե ինչ դասեր է քաղել Ադրբեջանը։ Մենք կարող էր թվալ, թե Ադրբեջանը համոզվել է հայկական ուժի առավելության մեջ։ Միգուցե դա ճիշտ է, միգուցե նրանք չխոստովանեն, բայց նաև ընդունեն ներքուստ, որ հայկական սահմանները բաց չեն եւ պաշտպանված են։ Բայց նաև տարակուսելի էր եւ կարծում եմ մենք նաև ձեր հետ միասին մի քանի հանդիպում ենք ունեցել այդ թեմայով, հատկապես Քամարլուի դիվերսանտի, այսպես կոչվաչակերտյալ դիվերսանտի մեջ սահմանախախտ հայրենակցի եւ նաև Քարվաճարյան դիվերսանտների կապակցությամբ։ Ինչն էր խնդիրը։ Օգոստոսյան եւ այդ ամառային արկածախնդրությունից հետո նկատելի էր, որ Ադրբեջանի իշխանությունները իրենց խոշորագույն վրիպումների շարքում համարում են մամուլի ազատությունը, հա, որ խուճապի սահմաններում տիրող իրավիճակի մասին օբյեկտիվ բարձրաձայնումներ էին գնացել եւ սկսվեց ոչ միայն չթուլացավ քաղաքացիական ընդդիմախոսների, ովքեր որ խաղաշինական ծրագրերում էին ներգրաված, ասենք դա Լելա Յունուսներ, դա Արիֆ Յունուսներ, դա մյուս բոլոր լրագրողներն էին, ովքեր ազատ ձայներ էին, համենայն դեպս ընդդիմախոս ձայներ էին, շարունակվեց նրանց լրացնելու գործելավոճը մեկ։ Բայց Ադրբեջանում այդ ընդդիմախոսները եւ ընդհանրապես ընդդիմությունը վերջին շրջանում ավելի ակտիվացել էր։ Այսինքն դուք ուզում եք կապել այս քայլը նաեւ ներքաղաքական իրավունքի հետ։ Չէ, մենք կանդրադառնանք դրանք։ Ես ուզում եմ կապել նրա հետ, որ Ադրբեջանը շարունակում էր վերացնել իր կարծիքով, Իլհամ Ալիևի ռեժիմը փորձում էր վերացնել իր կարծիքով այն վրիպումները, որոնք իրենք ունեցել են օգոստոսի ընթացքում եւ ինչը իրենց կարծիքով խանգարել է հաղթել կամ անել իրենց ուզածը։ Շարունակվեց լրատվամիջոցներին լրացնելու գործելավոճը։ Հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք, որ պաշտպանության նախարարությունը նույնիսկ հայտարարեց, որ պետք է տրեյնինգներ անցկացվեն, որ առանց պաշտպանության նախարարությանը շրջանցելու որևէ հաղորդագրություն, անկամ Facebook-յան գրառում տեղերից չպետք է արվի, եւ այսպես շարունակ։ Այսինքն, ինչի մասին էր սա խոսում։ Սա նշանակում էր, որ Ալիևը չի հրաժարվել իր մտադրություններից։ Ավելին, դրան հաջորդեցին եւս մեկ այլ նշան, որը կրկին դիտարկվել էր հունիսին։ Դա զորավարությունների շարունակումն էր։ Այս զորավարությունները թե նախընթաց թուրք-ադրբեջանական, ես հիմա անդրադառնամ դրանց, հայ-ադրբեջանական, հայ-ռուսական, հիմա արդեն Հայաստան, այո, դրանք բոլոր զորավարությունների մի շարք, այո, դա նույնը իմիջիայլոս տեղի ունեցել հունիսին, իհարկե ոչ թուրք-ադրբեջանական համատեղ զորավարություններ, բայց
օգոստոսի զորավարությունից հետո, օգոստոսյան այդ միջադեպերից հետո, լարվածությունից հետո, նրանք շարունակեցին հակահրթիռային պաշտպանական համակարգերի, ուրեմն վարժանքներ կատարել, որից հետո սեպտեմբերի 12-ից 20-ը իրենց անցած զորավարությունների համեմատությամբ չափազանց տպավորիչ և տարբերվող մեկ այլ զորավարություններ անցկացրեցին, որին մասնակցեց 35,000 անձնակազմ, զինված ուժերի բոլոր տեսակի ստորաբաժանումները, թե ցամաքային, թե տանկային, թե ուրեմն հակահրթիռային, անգամ փորձարկեցին ուրեմն հրթիռային համակարգեր և գործարկեցին ավիացիայից սկսած մինչև ցամաքային զորքեր, մինչև հակաօդային պաշտպանություն և հրթիռային համակարգեր, դրանց բոլորի համատեղ գործառնությունը, և դա արվեց Թուրքիայի զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությամբ։ Սա չափազանց կարևոր փաստ է, որովհետև շփման գծի վրա ցանկացած միջադեպ կամ ուրեմն դինամիկա, ուղղակի եթե ուղեկցվում է նման բաներով, երբ ըստ էության արտատարածաշրջանային մի երկիր, որը ակնհայտ մտադրություններ ունի ներխուժել Կովկաս և խառնվել Կովկասյան գործերին, դիրքավորվում է ըստ էության, դրան հաջորդեցին ռուսական ռազմաբազայի զորավարությունները Հայաստանում, Արագածի փեշերին, իդեպ նրանք ովքեր հետևել են ադրբեջանական մամուլում դրա արձագանքներին, նկատած կլինեն, թե որքան հիստերիկ էր արձագանքը և մտահոգված։ Եվ որից հետո այս միասնության այս զորավարություններն էին, որի համար հայտարարվեց 47,000 թիվ, ըստ էության 17,000 Հայաստանից կոնտինգենտ և ուրեմն 30,000 ուրեմն Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ստորաբաժանումներ անձնակազմի առումով։ Հիմա հարց է ծագում հետևյալի, վերադառնանք այս միջադեպին։ Ես չեմ ուզում շատ խիստ քննադատ լինել, բայց մի բան վստահաբար գիտեմ որպես կոնֆլիկտոլոգ, կոնֆլիկտաբան, կոնֆլիկտը, Ղարաբաղյան հակամարտությունը ակնհայտորեն ունի զգայունության բավականին բարձր աստիճան, հատկապես այս տարվա ընթացքում, և եթե որևէ բան պլանավորվում է, կլինի դա զորավարժություն, թե որևէ այլ դեմոնստրատիվ ուժի ցուցադրության որևէ այլ քայլ, արդյոք հաշվի առնվել են բոլոր գործոնները, այդ թվում և օրինակ, ինչպես ես հիմա չգիտեմ, մենք սպասենք իհարկե հետաքննության ամբողջական արդյունքներին, արդյոք չեզոք գոտում նման իրավիճակում արժեր ուրեմն որոշակի շարժեր կատարել կամ շփման գծին մոտակայքում, որովհետև նույնպես եմ կրկնում, երկու խոշորագույն տերությունները, Ռուսաստանը և Թուրքիան, ակնհայտորեն մինչև այս միջադեպը դիրքավորվել են, և սա պատահականությունների շարքից չէ, սա կատակների շարքից չէ, և սա նաև ուղղակի անիմաստ շռայլություն չէ նրանց կողմից, սա նշանակում է, որ որքան էլ շփման գծի վրա մենք կրակոցներ չենք ունեցել, այնուամենայնիվ քաղաքական լարվածությունը, աշխարհակահական լարվածությունը չափազանց բարձր է եղել և չափազանց ռիսկային է եղել, և անկեղծ ասած ես ոչ թե ասելու եմ, որ չպետք էր զորավարություններ անել, այլ զորավարությունների պլանավորման մեջ էր, և ես կարծում եմ, որ բացարձակապես այս միջադեպը մեզ պետք չէ, ոչ միայն սարսափելի և ցավալի մարդկային կորուստների, մեր ուղղակի հերոստաղանների կորուստի պատճառով, այլ ընդհանրապես, քանի որ իրենք զորավարությունները կարծեք թե այլ թիրախ ունեին, և այդ մասշտաբայնության ցուցադրությամբ կարծեք թե այլ խնդիր պետք է լուծվի։ Բարձր զորավարությունների գործոնը հասկացանք։ Հիմա այդ իմ ասած ներքին իրավիճակի հետ կապված վերջին շրջանում ադրբեջանական այդ ընդդիմադիրների ընդդիմության ընդհանրապես ակտիվացումը կարծես հուշում է, որ ամեն անգամ, երբ որ երկրի ներսում ինչ-որ մի բան այն չի, ընդդիմությունը ակտիվանում է, մի քայլ է արվում հասարակությանը համախմբելու հակահայկականության շուրջ։ Արդյոք սա գործոն է այս անգամ։ Թերևս լավ խնդրի եք մոտենում, որովհետև նույն մենք խոսեցինք օգոստոսյան լարվածությունից հետո քաղաց մի քանի դասերի հետ կապված այդ թվում լրատվամիջոցներ։ Երկրորդ խնդիրը, որ բացահայտորեն այդ թվում և Ռամիզ Մեհտիևը կհիշեք շատ հայտնի և ամկահարույց հավաք ունեցավ լրատվամիջոցների հետ, և թիրախներից մեկը նա էր, որ բոլորը պարտավոր են հայրենասիրություն քարոզել, սիրել հայրենիքը, դեմ չարտահայտվել, մեծն Ալիևի հակահայկականություն, չքննադատել Ալիևի իրականացած քաղաքականություն, քանի որ դա փայլուն արդյունքներ է տալ, և այսպես շարունակ, այսինքն սա անշուշտ ներքին քաղաքականության հետ կապված աղերսներ ուներ,
Եվ թերևս պատմության մեջ կարծում եմ անհերքելի է, որ ավտորիտար բոլոր բռնապետերը հիմնականում ներքին խնդիրներից եւ ներքին խնդիրներից, ներքին սրվող հարցերից ուշադրությունը շեղելու համար մշտապես դիմում են ուրեմն արտաքին արկածախնդրությունների։ Թերևս ես կհաստատեմ բոլոր այն փաստարկները, որ տեղի ունեցած այս սադրանքը ի թիվս ամեն ինչի նաեւ նպատակ էր հետապնդում, այո, մոբիլիզացնել, կոնսոլիդացնել հանրությանը։ Ես նաեւ կավելացնեմ, ինչու ոչ, Ալիևը գոնե ներքուստ գիտի, որ ինքը պարտվել է ամառվա արկածախնդրության տասկում, ես նաև իր հասարակության սեղանին, հասարակության առջև ինչ որ փոքրիկ իր կարծիքով հաղթանակ դնելու խնդիր էր լուծում, բայց նորից եմ կրկնում, մեկ բանի երբևիցե չպետք է մենք շեղենք մեր ուշադրությունը, ամբողջ ամառվա ընթացքում ադրբեջանական կողմի սանձազերծած արկածախնդրությունը ընդանում էր այսպես կոչված պատերազմի հետևության մեջ անուղակի հարցակման ստրատեգիայով։ Այսինքն դա կատարել այնպիսի քայլեր, որոնք իրականում հարցակում են, բայց այնքան անուղակի են, որոնց նպատակը հակառակորդին ուղակի գրոհի բերելն է։ Եվ դա ոչ միայն ինֆորմացիոն քարոշական դաշտում է կարևոր միջազգային, այսպես ասեմ, քննարկումներում, թե ով է պատասխանատվություն կրում միջադեպի և լարվածության համար, այլ նաև ընդհանուր առմամբ կոնտրգործողությունները լեգիտիմացնելու և ավելի լայնամասշտաբ գործողություններ իրականացնելու համար։ Հետևաբար ես շատ կցանկանամ, որպեսզի հայկական կողմը, որը երեկվա դրությամբ սպառնացել էր, որ պատասխանը շատ ցավալի կլիներ, ճշգրիտ հաշվարկեր պատասխանի եւ ժամը եւ ձևը եւ տեսքը, որպեսի այն որևէ կերպ նախ չշիկացներ իրավիճակը, թե պետ կարծեք թե մենք բավականին բարձր, այսպես ասեմ, լարվածության փուլի վրա ենք գտնվում, եւ երեք իդեպ իմ հիշողության մեջ թարմացավ ուրեմն վրաց ռուսական պատերազմը, որի նախորեին էլ նմանատիպ դեպքեր լինում էին, ուղաթիռներ, ուրեմն անտաչու սարքեր եւ այլը, խոցելը եւ այլը եւ այլն, այսինքն մենք պիտի հստակ հասկանանք, որ այս կոնֆլիկտը կառավարողների մեջ երևի թե ամենաշահախնդիրներից մեկը մենք պիտի լինենք եւ հասկանանք մեր պատասխանատվություններով ուղղակի հանգուցալուծենք իրավիճակ, բայց ոչ չբարձրացնենք այն։ Եվ նաեւ չմոռանանք մի բան. ամառային արկածախնդրության ընթացքում երկու երկիր առնվազն անուղղակի շահագրգռություններ ունեին դրանցում կատարվածում։ Դրանցից մեկը Թուրքիան էր, որը բացահայտ ուղղակի դժգոհություն էր հայտնում, որ Մինսկի խումբը պետք է լուծարվի և պետք է ձևավորվի նոր ձևաչափ, ակնհայտորեն ինքը նպատակ ուներ ներգրավել նոր ձևաչափում, այսինքն որպեսի Մինսկի ինչը չհաջողվեց, եւ նաեւ մեկ այլ մեր բարեկամ երկիր Ռուսաստանն էր շահագրգռված ապակայունացմամբ, արդեն Ադրբեջանի հետ կապված իր հաշվարկների պատճառով, որոնք կապված էին Ադրբեջանին Եվրասիական տնտեսական միություն ներգրավելու, ինչպես նաեւ այո, ԵԱՀԿ դերը կոնֆլիկտի կառավարման եւ կոնֆլիկտի լուծման գործում նվազեցնելու առումով։ Հետեւաբար մենք պիտի հասկանանք, որ այս սադրանքը բազմաթիրախ է, հետապնդել է բազմաթիվ նպատակներ, եւ մեր արձագանքում պիտի հասկանանք, ինչ քայլեր պիտի անենք, որոնք չվնասեն, չմոռանանք, որ այո, այ վերադառնամ ձեր մի փոքր առաջ արված դիտարկմանը, որ այնուամենայնիվ Սոչիում, Նյուպորտում եւ նաեւ ըստեղության Փարիզում տեղի ունեցան հանդիպումներ, եւ շատ մեծ դժվարությամբ, բայց փորձ է արվում Մինսկի, այսպես ասեմ, գործընթացը շարունակելու առումով, ինչը ամենևին հաճելի չէ իմ նշաձեռքի երկրների համար։ Շատ լավ, արձագանքներին Թուրքիա, Իրան, նաեւ Եվրոպա, Եվրոպական միություն, ԵԱՀԿ Մինսկի խումբ, ԵԱՀԿ խորհուրդ, չգիտեմ, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ռուսաստանը, արձագանքներին ես կարծում եմ, հուսով եմ, որ ես ընթացքում ենք կհասցնենք անդրադառնալ այս մնացած մեր ժամանակի ընթացքում։ Մինչ այդ մի այսպիսի բան, սադրանքից հետո Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օթային տարածքը հայտարարվում է թռիչքազերծ գոտի։ Ինչ է սա նշանակում։ Եվ հատկապես դրանից հետո արդեն Հայաստանի նախագահի այցը Արցախ հենց ուղղաթիռով։ Նախ դա նշանակում է հետևյալը, որ
Հաշվի առնելով, որ այնուամենայնիվ միջազգային արձագանք ոչ այնքան հասցեական էր, ինչպես միշտ, այսինքն կրկին շատ ընդհանուր կոչեր արվում երկու կողմերին ուղղակի զերծանալ քայլերից, որոնք կշիկացնեն լարվածությունը, իրավիճակը եւ այլ եւ այլն, այնուամենայնիվ Ադրբեջանը փորձեց այս իրավիճակը օգտագործել, երբ անպատիժ մնաց, ցավոք սրտի, ինչպես անպատիժ թողեցինք նաև մենք օգոստոսյան լարվածությունից հետո որևէ առարգայական բան չնախաձեռնելով, ուղղակի փորձ է անում լեգիտիմացնել իր հետագա գործողությունները Արցախի օթային տարածքի։ Բայց եթե Արցախի օթային տարածքը պատրիսկա զերծ գոտի է հայտարարում ու անուղղակիորեն չի ճանաչում Արցախի օթային սահմանը։ Ես համաձայն չեմ, ցավոք սրտի այս հայտարարությունը եւս մեկ սպառնալիք է պարունակում, այն է ուղղակի փորձել խոցել այն ամենը, ինչը կսավառնի Արցախի երկնքում։ Իհարկե, ես կարծում եմ այդ առումով Հայաստանի Հանրապետության նախագահի քայլը, որը ռիսկային կարող ենք համարել, այնուամենայնիվ ճիշտ էր, ապացուցելու համար, որ Ադրբեջանը որևէ բան չի կարողանել, բայց այնուամենայնիվ պիտի հասկանանք, որ ճիշտ ուղղաթիռի խոցելուց երկու օր առաջ նույն պաշտպանության նախարարությունը Ադրբեջանի չափազանց կոշտ հայտարարություններ տարածել իրականացվող զորավարությունների կապակցությամբ եւ թերևս փորձեց անել այն, ինչի սպառնալիք ինքը հղել էր։ Դա ուղղաթիռի խոցումն էր եւ զորավարությունների, այդպես ասեմ, թիրախավորումը։ Հիմա մենք չպետք է, կարծում եմ, անուշադրության մատնենք օթային տարածքը թռիչկազերծ հայտարարելու նրա հայտարարությունը, որտեղ դա ես կարծում եմ, որ դա ամենից առաջ պիտի մեկնաբանենք որպես օթային տարածքի ուրեմն հանդեպ իր վերահսկողության ցանկացած ձևի լեգիտիմացում եւ ոչ թե դրա տակ հասկանան, որ նա ուղղակի ճանաչում է Արցախի օթային տարածքը։ Ցավոք այդպիսին չէ, համենայն դեպս տողատակերը եւ այդպիսին չեն Բաքվի մտադրությունները։ Քիչ առաջ դուք խոսեցիք օգոստոսյան լարվածության մասին եւ նկատեցիք, որ դրանից հետո մեր գործողությունները ոչ սահմանին, ոչ ռազմական, այլ դիվանագիտական հարթության մեջ բավարար չէին, մենք որևէ բան չձեռնարկեցինք, հա, միջազգային հանրության ճնշումը, միջազգային հանրության վերաբերմունքը ինչ որ սաստկացնելու, փոխելու առումով։ Հիմա այս սադրանքից հետո արդյոք ժամանակը չէ թեկուս հենց օթային տարածքի եւ թրիշները իրականացնելու հարցում միջազգային հանրության երաշխավորությունը կամ ճնշումները ստանալու Ադրբեջանի հանդեպ։ Գիտե, այնքան առիթներ են տվել ադրբեջանցիները, սկսած համարային պրովոկացիայի սանձազերծումից, եւ ես առիթ ունեցել եմ ձեր եթերում բազմից ասել, որ դրանք այնքան լավ վավելագրված են ադրբեջանական լրատվամիջոցներով, որ առանձնապես մեծ ջանքեր պետք չէր ապացուցելու համար, թե ով է սկսել, ինչպես է սկսել եւ ով ինչ պատասխանատվություն է կրում օգոստոսյան լարվածության համար։ Կարեն Պետրոսյանի առևանգումը, հիշում եք, կրկին մեկ այլ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք, որ ուրեմն ազգային հերոսներից մեկը եւ դրա կապը ուրեմն այս պատմության հետ եւ նաեւ դրա ուղղակի առնչությունը Ադրբեջանի ռազմական ղեկավարության հետ ուղղակի պետք է զարգացնել եւ հասնել նրան, որ գիտեք, հիշում եմ ես նույնիսկ մի անգամ հարցրեցի, հավատո՞ւմ եք, որ դա տեղի ունես, ասացի, որ շատ կարեւոր է պրոբլեմներ ստեղծել Ադրբեջանի ղեկավարության համար, որովհետեւ այդ պրոբլեմների մեջ խրված լինել իրեն զերծ է պահելու շատ այլ գործողություններ կատարելուց, որոնք դրանք այսօր կատարում են լինելով միանգամայն ազատ։ Դրանք վերաբերվում էին Քարվաճարյան դիվերսանտների խնդրին։ Իհարկե դատավարությունը ընդանում, բայց ներեցեք, սա միայն չափազանց փոքր հարց է, որովհետև այդ դիվերսիան, որ իրականացվել է ուրեմն ադրբեջանցիների կողմից, թերևս մասն է կազմել հենց հուլիսյան զորավարությունների վարժանքների, եւ հենց այդ ժամանակ անուղակի այդ հարցակման ձևը, որ կիրառվեց ուրեմն Քարվաճարում, տեսեք, անգամ ցուցմունքները, վկայությունները, որ տալիս են կծկտուր, ուղղակիորեն վերում են նրա վրա, որ ասենք փորձել են առաջադրանք դնել, այսպես ասենք, Ստեփանակերտի օդանավակայանում հայտնվելու, այնտեղ ինչ-ինչ գործողություններ կատարելու, այսինքն ադրբեջանական կողմի կատարած արարքները մենք երբևիցե չդարձրեցինք միջազգային կառույցների քննարկման սեփականությունը, ցավոք,
Եվ նաև չկորզեցինք դրանից միջազգային բանաձևեր, որոնք կպարտավորեցնեին Ադրբեջանին կամ կբերեին այնպիսի պրոցեսների, որոնք հավելյալ խնդիրներ կստեղծեին Ադրբեջանի ղեկավարության համար, եւ Ադրբեջանի ղեկավարությունը այսօր ոչ թե կմտածեր եւս մեկ ստանդարտակություն թույլ տալու, այլ իր խնդիրները լուծելու մասին։ Այդպես պիտի կառավարել, իմ պատկերացումը դա է, մենք այսօր շատ մեծ հնարավորություններ եւ ընտրություններ չունենք կապիտուլյացիա պարտադրելու կամ չգիտեմ հակամարտությունը լուծելու, բայց մի բան վստահաբար կարող եմ ասել, Հայաստանը ունի չիրացված ներուժ կոնֆլիկտը կառավարելու եւ իր վերահսկողության տակ պահելու համար։ Իսկ միջազգային իրավունքի առումով կարող է Ադրբեջանը վերցնել եւ թռիչկազերծ գոտի հայտարել։ Դրա համար ինչ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում կամ չգիտեմ ինչ որ միջազգային մեխանիզմներ սահմանված չեն։ Ադրբեջանը փորձելու է այդ ամենը ներկայացնել այն կեր, որ միջազգայինորեն ճանաչված սահմանները իր անցնում են ներառելով Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Բայց տվյալ պարագայում ես կարծում եմ, որպես կոնտր դիսկուրս, կոնտր քննարկում Հայաստանի համար չափազանց ակտուալ է այն գնահատականները, որոնք տրվեցին Ստեփանակերտի օդանավականի վերագործարկման կապակցությամբ, եւ այն էր, որ Ստեփանակերտը ունի իրավունք իր օթային հաղորդակցությունը ունենալու, հատկապես քաղաքացիական։ Եթե չասեմ, ես համար նշանակություն չունեցավ, էլի վերջո հենց հայտարարվեց 1 ժամ հետո թե 2 ժամ հետո Հայաստանի նախագահը ուղաթիռով մեկնեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Հիմա հայտարարում ես դու թռիչկազեր, թե չես հայտարարում, քեզ համար ես հայտարարում մոտավորապես։ Այն մեր ժողովրդական խոսքն ասում է, դեպքը պատահելուց մի անգամ է պատահում, նախագահը ամեն անգամ եւ ամեն ինքնատիրի մեջ չի լինելու ուղաթիռով, ուղաթիռ ամեն ուղաթիռի մեջ, եւ Ադրբեջանի ղեկավարությունն էլ իհարկե ամեն պահ չի, որ կարող է իրեն այդ շրջանությունը թույլ տալ թիրախի տակ վերցնել օթանավերը, բայց ես կարծում եմ, որ լուծումները պետք է այնպիսին լինեն, որ օթային տարածքի շահագործումը թե քաղաքացիական թռիչքների իրականացման նպատակով եւ թե նաեւ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նպատակով, այդ ժողովուրդը նույն միջազգային փաստաթղթերով իրավունք ունի ինքը իրեն պաշտպանել արտաքին ագրեսիայից, այդ թվում եւ ոչ միայն քաղաքացիական նպատակներով օգտագործելով իր օթային տարածքը, այլ նաեւ ռազմական նպատակներով։ Հետեւաբար ամեն ինչ դիվանագիտական աշխատանքի խնդիր է, բայց ես ցավով պիտի արձանագրեմ, որ հայոց դիվանագիտությունը երբեք հետևողական չի եղել։ Ես դա ասում եմ ունենալով տեսադաշտում Ռամիլ Սաֆարովի հետ կապված պատմությունը, երբ ըստ էության կարելի ասել Ադրբեջան հասավ իր նպատակին, ես դա ասում եմ ունենալով ամառային արկածախնդրության միջադեպը, ուրեմն նախադեպը, որ ըստ էության որևէ միջազգային կառույցում էր ոչ մի պատգամավոր չփորձեց նույնիսկ արտահերթ քննարկման, հրատապ քննարկման խնդիր դառնալ, ասենք կա չէ նախադեպեր Ուկրաինայում մի բանա տեղի ունենում ԵԽԽՎ-ն հրատապ հարցաքննարկում, Հայաստանում մարտի 1 եղավ, ԵԽԽՎ-ն կարող էր իր ուրեմն նիստում հրատապ հարցի քննարկման կարգով, բայց այս դեպքում կարծես կա այդ հրատապությունը։ Իհարկե կա, դա կար նաև ամռանը, ես նույնպես եմ կրկնում, ես ոչ թե ասում եմ, որ չկան միջոցներ, ես ասում եմ չկան անողներ այդ ամեն ինչը, ցավալիորեն խորհրդանական դիվանագիտությունը ուրիշ բանով է զբաղված, քաղաքական ուժերը լրիվ ուրիշ բանով են զբաղված հիմա, ինչպես տեսնում ենք, եւ որևէ մեկը, այսպես երկրի համար թիվ մեկ կարևորության այս խնդիրը չվերցեց իր օրակարգ եւ նաեւ չհետապնդեց այն շատ պրոֆեսիոնալ եւ հետեւական ձեւով, որպեսզի դրա արդյունքները տեսանելի լինեին։ Ես չեմ ասում, թե միջազգային բանաձևերը ամեն ինչ որոշում են, բայց եկեք ըմբռնենք, հասկանանք, ժամանակի ընթացքում դրանք որոշակի ազդեցություն իրենց կարևոր ազդեցություններ ունենում ամեն ինչի վրա, այսինքն ամեն ինչից մի փոքր եւ դա դառնում է բավականին լուրջ գործիք քո կողմից խաղաղությունը պահելու կամ խաղաղությունը պարտադրելու կամ խաղաղության պարտադրման ուղղված քո գործողությունները օրինականացնելու եւ հիմնավորելու համար։ Տեսեք, մի վառ օրինակ վերեմ, 92 թվականի պատմությունը ուրիշտուն ասիրում ենք Շուշիի Լաչինի ազատագրման հետ կապված, ինչի հայկական կողմը պատժամիջոցների չարժանա, ինչի ժամանակ բանաձևեր չընդունվեցին, որտեղ այդ ժամանակ ԵԽԽՎ-ն այնպեսի փաստաթղթեր էր ընդունել, որոնցով կոչ էր անում Ադրբեջանին հետ քաշել զինված ուժերին, թույլ տալ ժողովրդին հումանիտար օգնություն ստանալ, ապահովել միջանցք
Հայաստանի հետ, եւ որ դա որևէ մեկը չապահովեց, հայկական կողմը ինքը արեց, եւ երբ միջազգային հաշվառումներում այդ հարցը բարձրացվում էր, Հայաստանն ասում էր, ես արել եմ այն, ինչը պահանջում է միջազգային փաստաթուղթը, այսինքն օրինականացրեց իր իսկ կատարած գործողությունները, եւ որի պատճառով այդ միջանցքի Արցախի եւ Հայաստանի միջև միջանցամակային միջանցքի այդ խնդիրը չդարձավ որևէ բանաձևի կամ քննադատության կամ Հայաստանի ագրեսոր որակելու ուրեմն առիթ։ Ուզում եմ ասել, քաղաքականությունը դա քաղաքականության մեջ ոչինչ չպիտի անտեսել, ոչ մի մանրունք, որովհետև ամեն մի մանրունք գումարվելով մեծ պատկերի մեջ իր դերն ունենում, իր ազդեցությունն ունենում։ Հետևաբար ես կարծում եմ հայկական կողմը ուզում եմ ևս մեկ անգամ ուղղակի հույս ունենալ, որ այսպես անհետևանք չի թողնի և անարդյունք այսպես ուղղակի չենք բավարարվի հայրենասիրական ճառեր ասելով, Բաքվի հասցեին հոխորտանքներ հղելով, իշխանության հերոսականության մասին դիֆերամներ ձոնելով և նաև ուրեմն մեր ասեմ հոգին ավանդաստանների համար սկալով։ Արձագանքները ինչպիսին էին, մենք սկսեցինք եւ չշարունակեցինք։ Միջազգային արձագանքները շատ խառն էին, նկատելի էր, որ այդ միջադեպից անջապես հետո շատ լուրջ ինֆորմացիոն պատերազմ է գնում, եւ իհարկե մենք կարող ենք միջազգային մամուլում, նույն բրիտանական, նույն ուրեմն եվրոպական մամուլում տեսնել տեղեկատվություն միջադեպի մասին, որի սկզբնաղբյուր ադրբեջանական կողմն էր, եւ նաեւ տեղեկատվություն, որի որտեղ գերակայող էր հայկական կողմի ուրեմն պարզաբանումները, բայց համենայն դեպս ի նկատի ունենալով այն ինֆորմացիոն քաոսը, որ ստեղծվեց, թույլ էր տալիս ուղղակի ունենալ մի արձագանք, որ դե երկուսն էլ մի բանի պետք չեն կողմերից, այն մեկը արել է, այն մեկը պատասխանել է, այսպես էլ պիտի լիներ, այսինքն ցավալիորեն խոսել ինչ-որ մի կողմի հաղթանակի մասին ես չեմ կարող։ Հատկապես Ռուսաստանի արձագանքին եմ ուզում անդրադառնանք, քիչ ժամանակ է մնացել։ Գիտեք, ռուսական կողմը շատ հետաքրքիր, նախ շատ հետաքրքիր ռուսական կողմի ինֆորմացիոն օպերացիաները զորավարությունների հետ կապված, որտեղ կարծեք թե քոր ավելի խաղաքարտեր էին բացում Ադրբեջանի համար զորավարությունների հետ կապված, փորձեին արվում, այսպես ասեմ, եթե մի կողմից մի ստպավություն էին, որ թասիբի էին գցում Ադրբեջանին, որ տեսեք ձեր աչքը այսպես են հանում, նաև ռեգնում բավականին ուշագրավ նյութեր էին գնում, որ իսկով ասում, որ միայն Ադրբեջանին ենք ծախել, ազենք Հայաստանն էլ ենք ծախել, այսինքն այսպես կարծեք լարվածությունը մեծացնելու ուղղված ինֆորմացիոն օպերացիաներ էին, եւ այստեղ Բորդյուժայի հայտարարության մեջ բռնություն տերմիններ օգտագործվում, բռնություն է տեղի ունեցել եւ այլն, եւ այն կարծես մի փոքր տեղաշարժ կա, թեև չգիտեմ, մենք հիշեցնելու ասելու բան չունենք, նույն է ձենքի վաճառքի հետ կապված։ Միայն այն փաստը, որ Ռուսաստանի համար Ադրբեջանը գնորդ է իր ռազմատեխնիկայի, իսկ Ռուսաստանի համար առավել ես այս պատժամիջոցների շրջանում զինտեխնիկայի վաճառքը գոնե որպես գումար վաստակելու աղբյուր չափազանց երկան է, բայց չպիտի հիշեցնենք, որ այլ երկրներ հրաժարվում են վաճառել նկատի ունենալով այդ ձենքը այս հակամարտությունում օգտագործելու հավանականությունը, հատկապես որ Ռուսաստանը կարևոր դերակատար է խաղաղության հաստատման գործում, հա, իրականացի խմբի համանախագահ է եւ խաղաղություն հաստատելու տրամաբանությանը չի համապատասխանում։ Դե դեղել մենք հետևողական չենք, մենք դրա մասին տարին լավագույն դեպքում 1 կամ 2 անգամ ենք հիշում պաշտորապես, այն էլ չափազանց մեղմ ձևակերպումներով, ուղղակի ասելու որ դա մեզ դուրս չի գալիս կամ մեր ժողովրդին դուրս չի գալիս, բայց մենք պիտի հասկանանք Ռուսաստանից ինչ կարող ենք ստանալ եւ ինչ են կարող ստանալ։ Առաջինը դա այն էր, որ ինքը Ադրբեջանին կարողացել է վերցնել այդ ոլորտ եւ կտրել աշխարհի այլ երկրներից, որոնցից նա կարող էր գնել զենքը։ Երկրորդը, ինքը միջնորդ երկիր է եւ ձևական առումով պիտի փորձի հավասարության, այսպես ասեմ, քաղաքականություն վարել, չաջակցելով Հայաստանին, եւ երրորդը, որ Ադրբեջանի հետ
կապված ունի Եվրասիական միության նրան միացնելու նպատակ, հետևաբար մենք պիտի հասկանանք Ռուսաստանի արձագանքը, թե ինֆորմացիոն դաշտում, թե քաղաքական դաշտում ինչ սահմանագծի կարող է բախվել։ Լավ, մեր ժամանակն արդեն սպառվել է եւս մեկ հարց շատ կարճ, մեկ նախադասությամբ։ Կարծում եք այս լարվածությունը կշարունակի խորանալ, թե հաշվի առնելով այս միջազգային արձագանքը, բոլոր կոչերը երկու կողմերին ուղված, որպեսզի իրավիճակը չլարեն, այդուամենայնիվ սրանով կավարտվի եւ ես կարծում դեռևս վաղ է խոսել լարվածության նվազման մասին։ Աշխարհակահական զարգացումները, որոնք տեղի ունենում Կովկասում եւ որոնք բավականին, այսպես ասեմ, առարկայական ընթացք են ստանալու հունվարի 1-ից, երբ Հայաստանը ստանա դառնա նաեւ ուրեմն Եվրասիական տեսական միության անդամ, որը չափազանց լուրջ հաշվեկշիռներ է փոխել տարածաշրջանում, փոխելու տարածաշրջանում, կարծում եմ մեծացնելու են ռիսկերը։ Երկրորդ ռիսկը, որ մեծացնում է, դա հայ-թուրքական հարաբերությունների խնդիրն է, քանի որ ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ նկատելի է, որ Հայաստանը եւ Թուրքիան դեմ հանդիման են շարժվում, առավելապես ոչ այնքան հաշտեցման հեռանկարով, որքան մերդեցող թշնամանքի իմաստով։ Եվ նաև հասկանանք, որ Թուրքիայի համար ոչ հայ-թուրքական հարաբերությունների վրա ոչ միայն ազդում է Ղարաբաղյան հակամարտությունը, այլ Թուրքիայի համար հայ-թուրքական հարաբերությունները, դրանք ցատկահարթակ են Ղարաբաղյան խնդրով Կովկաս ներխուժելու համար։ Եվ նաև հայկական խնդրով նկատելի է, որ սկսած Սփյուռքից, այդում եւ նույն Դերձորում կատարվածով, Քեսաբում կատարվածով, հայկական կողմին պատժելու Թուրքիայի, ուրեմն, այսպես ասեմ, զինանոցը համալրվել է կրկին անուղղակի ստրատեգիաներով, եւ դա, այսինքն, ոչ այնքան Թուրքիան ինքն է անմիջապես պատժում հայերին, հայությանը, այլ ուղղակի երրորդ ձևերով, երրորդ հարթակներով է դա անում, եւ չբացառենք, որ Թուրքիայի կարող է նաև ձեռնտու լինել Ղարաբաղյան հակամարտության եւս մեկ անգամ բռնկումը, որպեսզի ինքը էլ ավելի եւս մեկ անգամ օբյեկտիվ կապ տա հայ-թուրքական եւ ուրեմն ադրբեջանական խնդիրների հետ։ Հետեւաբար այս առումով ցավոք սրտի իմ կանխատեսումներով մենք տակավին նենալու ենք ռիսկերի աճ։ Շնորհակալ եմ։ Այսքան է սա երկրի հարցերի ծրագիրներ, ես այսօր զրուցում եի միջազգային եւ ամենտանգության հարցերի հայկական ինստիտուտի տնօրեն Ստեփան Սաֆարյանի հետ։ Լավ մնացեք։